Բարի ողջույններ իմ շատ սիրելի, տաղանդավոր, փոքրիկ հայ նկարիչներ։ Եթերում Multiknik մանկական ուսուցողական հաղորդումն է։ Ձեզ է ողջունում մուլտաշխարհի ամենաբարի նկարիչ Քերի Multiknik-ը, ձեզ սիրված մուլտիպլիկացիոն հերոսները, իմ լավագույն բարեկամներ, ապաչիները, իրենց չիպսերով, կրեկերներով, քաղցրձողիկներով, արևածաղկի սերմերով հանդերձ սիրելի փոքրիկներ, հիմա կասեք Քերի Multiknik-ը ինչու է նստած իր գահին, այսպես մուլտիպլիկացիոն գահին, հիմա կասեմ, այսօր չենք նկարելու, քանի որ ես եթե հիշում եք, ասել եմ, որ մեր նամակների սենյակում դեռ էլի ապաչին վերաբերող լիքը նամակներ կա մրցույթի, մասնակցող նամակներ կան, կփորձենք մի քանի օրվա մեջ այս նամակները ընթերցել, ձեր հորինված պատմությունները ընթերցել, ցուցադրել նկարները, նոր նամակները ես կուղարկեմ սիրելի փոքրիկներ ապաչի ընկերություն, այնտեղ կորոշեն այն մնացած նամակներն էլ ընթերցված, կորոշեն լավագույն 3 հաղթողներին, հետո մենք կզանգահարենք ձեզ եւ կհրավիրենք Քերի Multiknik-ի արվեստանոց։ Դե որպեսզի ժամանակ չկորցնենք եւ նաեւ կարողանանք գնալ մուլտաշխարհ դիտելու մեր այսօրվա հետաքրքիր մուլտիպլիկացիոն ֆիլմը, ես սկսեմ առաջին մասնակցից։ Սրանք ապաչի մրցույթի հետ կապ չունեն։ Ահա, քաղաք Երևան, Գալստյան գոր, հարավ արևմտյան B2 թաղամաս 92 շենք, բնակարան 6։ Փոքրիկ ուղարկել է իր գեղեցիկ նկարները, եթե պատմություն լինի հորինված, անպայման կընթերցեմ։ Եթե նկատում եք նաև փոքրիկները, երբ որ ուտում են, դե ասենք քաղցրձողիկ, ապաչի չիպսեր, նաև այսպիսի դիմակները կտրում եւ դնում են իրենց նամակի մեջ, ուղարկում Քերի Multiknik-ին։ Հիմա նամակը ընթերցենք, հետո ցուցադրենք նկարները։ Բարև սիրելի Քերի Multiknik, ես Գորն եմ, ապրում եմ հարավ-արևմտյան B2 թաղամասում եւ սովորում եմ Մոնթե Մելքոնյանի անվան 11 դպրոցի 4-րդ դասարանում։ Այսքանը նամակը պատմություն չունի հորինված, երևի թե նկարները ցուցադրենք եւ ապաչին վերաբերող նկարը։ Լավ, հերթով ցույց կտամ։ Հիմա մեր օպերատոր Քերին հերթականությամբ նկարները կցուցադրի, այսպես։ Տեսեք, Գորը նկարել է ռետարով ռնգեղ ջուրին, այնուհետև շնիկին, իր տնակով հանդերձի փոքրիկներ, տեսնենք ապաչին երբ ենք հասնելու, սա ղտարով ղեկն է և ղտարը, լավ է երևում Քերի, Քերին ասում է լավ է երևում, ահա, Գալստյան Գորը նկարել է մեր ապաչի հերոսներից մեկին, այնտեղ հեռախոսահամարել է գրված, որպեսզի եթե նա հաղթի, զանգահարենք եւ հրավիրենք արվեստանոց։ Սա ակլորն է, Գորի նկարած եւ շախմատ խաղացող Քերին։ Ապրես Գոր ջան, հիմա ես քո նկարները այսպես կդնեմ ծրարի մեջ, ուր է, նամակը նույնպես, որպեսզի քո նամակը ես հասցնեմ ապաչի ընկերություն, այնտեղ կորոշեն թե ում աշխատանքն է լավ եւ ով է հաղթող ճանաչում։ Այս գեղեցիկ ծրարը հիմա ես կբացեմ, այստեղ ասած չկա ծրարի վրա, գուցե նկարի վրա է։ Նոր Արեշ 5-րդ փողոց 45A շենք 4-րդ բնակարան։ Երկրորդ բեդասան 8 տարեկան Բագրատն է։ Բագրատը այստեղ ազգանունը չգիտեմ ինչպես է գրվել, եթե ընթերնելի լինի, մեզ համար երևի Դոմեյան կամ Դրմեյան, չէ, Դոմեյան երևի։ Դե փոքրիկ արդեն իր նկարը կհասկանա։ Տեսեք, խորովածի համով չիպսն է այստեղ նկարել, գեղեցիկ նկար է։ Այս նկարն էլ կուղարկենք ապաչի ընկերություն, որպեսզի մեր հերոս ապաչիները տեսնեն ով է ավելի լավագույն աշխատանքը կատարել։ Հիմա հաջորդ ծրարին ենք անցնում, Մխիթարյան Հասմիկ Կարենի, Ավան
Իսահակյան 3 կոտորակ 2 շենք, երկրորդ բնակարան։ Այստեղ հեռախոսահամարներ են գրում, ճիշտ են անում փոքրիկները, որ գրում են հեռախոսահամարներ մայրիկների կամ հայրիկների, որպեսզի հետագայում APACHE ընկերությունը իմանա թե ում ենք զանգահարելու։ Փոքրիկը պատմություն է հորինել, հիմա ես պատմությունը կընթերցեմ, հետո կցուցադրեմ աշխատանքը։ Աշխարհի ամենամեծ կղզում Գրենլանդիայում ապրում էին APACHE անունով ցեղեր, որոնք միշտ ուրախ էին եւ նրանց ամենամեծ զբաղմունքը քաղցր ձողիկներ, համեղ կրեկերներ, չիփսեր, համեղ արևածաղկի սերմեր պատրաստելն էր։ Եվ նրանք այդ ամենը ինչին անվանակոչել էին հենց իրենց անունով APACHE, նրանց ամենամեծ երազանքը մարդկանց ժպիտ փոխանցելն էր եւ հատկապես երեխաներին։ Նրանք հյուրասիրում էին իրենց պատրաստած APACHE-ները, հյուրասիրելով բոլորին եւ խնդում էին, որ բոլորը լինեն միշտ ուրախ եւ հեքիաթային։ Խնդում էին, ավելի ճիշտ երևի ուրախ պատմություններ էին պատմում, որպեսզի հյուրերը ուրախանային։ Սիրելի Քերի Multiknik, ես խնդրում եմ ձեզ, որ ամառային արձակուրդներին նկարեք հզոր ռեյնջերներ, շնորհակալություն Հասմիկ Մխիթարյանից։ Տեսեք Հասմիկը ջրաներկով ինչ գեղեցիկ APACHE է նկարել։ Հասմիկ ջան, կարծում եմ ամռանը քո առաջադրանքը կկատարենք, լավագույն առաջադրանքները որոշում ենք եւ կատարում ենք։ Շատ լավ է, քո նկարը շատ ինձ դուր եկավ, սիրելի փոքրիկս, այն հիմա նորից կդրեմ ծրարի մեջ, որպեսզի ուղարկենք APACHE-ներին։ Ու միանգամից կանցնենք հաջորդ ծրարին։ Արարատի մարզ Սայաթնովա գյուղ Ասլանյան Նարեկն է ուղարկել իր APACHE-ին վերաբերող նկարները, գուցե նաև պատմությունը։ Այո, պատմություն էլ ունի, պատկերացնում եք սիրելի փոքրիկներ, կամ նամակ հիմա երևի ընթերցենք, նոր ցուցադրեմ նկարը։ Այսպես, իմ լավ բարեկամներ, բարև ձեզ Քերի Multiknik, ողջույն։ Ես Նարեկ Ասլանյանն եմ, ես ապրում եմ Արարատի մարզի Սայաթնովա գյուղում։ Այս նկարը ես ուղարկել եմ, որպեսզի մասնակցեմ APACHE-ի մրցույթին, շատ լավ է սարե։ Եթե հաղթեմ, զանգարեք այս համարին, համարը չեմ ասի։ Տեսեք ինչ գեղեցիկ նկար է նկարել APACHE-ի։ Կորոշեն հաղթողներին, իհարկե կորոշի APACHE ընկերությունը եւ մեր APACHE մուլտիպլիկացիոն կերպարները, սիրելի փոքրիկներ, բայց ասեմ, որ Քերի Multiknik-ին բոլոր նկարներն ու նամակները, ինչպես նաեւ պատմությունները շատ են դուր գալիս։ Եվ անցնում ենք հաջորդ նամակին։ Քերի, մենք ինչքան ժամանակ ունենք մինչ մուլտաշխարհ գնալը։ Երկու նամակ դեռ կարող ենք ընթերցել։ Երևան, Վերին Չարբախ, Կարմիր Բլուրի երկրորդ փողոց 84 տուն, Մարգարյան Ձիանա։ Ձիանան տեսնենք ինչ է ուղարկել APACHE մրցույթին վերաբերող։ Այսպես նկարներ APACHE եւ նամակ։ Բարև սիրելի Քերի Multiknik։ Ես հաճույքով դիտում եմ բոլոր հաղորդումները ձեր, շատ լավ ես անում։ Հիմա ներկայանամ։ Ես Ալեն Մարգարյանն եմ, 7 տարեկան եմ, ապրում եմ Չարբախում, սովորում եմ երկրորդ դասարանում, հաճախում եմ կարատեի եւ ունեմ արծաթե, բրոնզե մեդալներ։ Ապրես դու Ալեն ջան։ Սիրում եմ նկարել, հեծանիվ վարել եւ APACHE ուտել։ Ախր ես APACHE-ներին շատ եմ սիրում։ Այսպեսի մի փոքրիկ քառատող է գրել APACHE-ի մասին։ Ես հիմա կընթերցեմ նոր նկարները կցուցադրեմ։ Խանութից APACHE գնեցի, եկա տուն բացեցի, նորություններ փորձեցի, հրաշք համից ապշեցի։ Ապրես դու։ Շատ լավն էր, փոքրիկ բանաստեղծություն, հետաքրքիր Ալեն Մարգարյանից եւ այսպիսի գեղեցիկ նկարներ։ APACHE-ի դիմակները եւ հաջորդ APACHE-ին։ Ալեն ջան, ես շատ բարձր եմ գնահատում քո աշխատանքը, հատկապես քո փոքրիկ բանաստեղծությունը եւ այն նորից կդրեմ ծրարի մեջ, որպեսզի APACHE ընկերությունը իմանա, որ այս աշխատանքը քոնն է, կանցնեմ հաջորդ ծրարին։ Ինչ։ Շահումյան 59 Հարությունյան Մանե, քաղաք Հրազդան, քաղաք Հրազդանից է մեր փոքրիկը, որ ցանկանում է մասնակցել մրցույթին։ Իմջալոս նամակները այսքան ուշ ընթերցեցի, որպեսզի բոլոր նամակները կարողանամ սիրելի փոքրիկներ ընթերցել, բաց չթողնել ոչ մի փոքրիկի նամակ, պատմություն, նկարներ։ Սա պատմությունն է, սա նկարն է, մենք նամակ այստեղ չունենք, թե ունենք։ Ունենք։ Հիմա գիտուն։ Երկու պատմություն են ուղարկել։ Հովանեսյան Սմբատ 7 տարեկան, Հովանեսյան Նազենի 5 տարեկան։ Եկեք ընթերցեք պատմությունը, երևի սա
Սա հովանեսյան սմբատի պատմությունն է։ Չարիք ապաչին, այսպես է կոչում։ Ապաչիների ընտանիքում մի փոքրիկ չարաճճի ապաչի կար, ում Չարիք էին անվանում։ Նա շատ աշխույժ ու շարժուն ապաչի էր, տանը դրսում խաղալիս միշտ մի բան կոտրում էր կամ իր ոտքը կամ ձեռքն էր վնասում։ Իր չարաճճի արարքների պատճառով ծնողները միշտ բարկանում էին նրա վրա։ Բա մի օր նրա ծնողները որոշում են այլևս չբարկանալ այդ փոքրիկ չարաճճիի վրա։ Չարիքը ինչ չարաճճություն որ անում էր, չէին բարկանում։ Եվ դա շատ տարօրինակ էր թվում ծնողներին։ Մի օր, երկու օր, երեք օր այսպես շարունակվեց։ Եվ Չարիքը հասկացավ, որ իր վրա ոչ ոք ուշադրություն չի դարձնում եւ որոշեց այլևս չարաճճություն չանել, մեծերին լսել։ Դրանից հետո նրան ծնողները քաղցրավենիք, խաղալիք էին տալիս եւ գովասանքի խոսքեր էին ասում։ Շատ դաստիարակչական գեղեցիկ պատմություն։ Սա նրա պատմությունն էր, իսկ սա երևի Չարիքն է, հովանեսյան սմբատի հերոսը։ Լավ Չարիք է, բարի Չարիք է։ Եվ հետաքրքիր վերնագիր ես որոշել, հաջորդ պատմությունը կարդանք երևի Նազենի պատմությունն է։ Գիտուն ապաչին մի բարի ու խելացի ապաչի է լինում։ Նրան գիտուն էին անվանում։ Ցեղակից ապաչիները միշտ անհրաժեշտության դեպքում օգնություն էին խնդրում կամ խորհուրդ հարցնում նրանից, հասկանում եք։ Մի անգամ ապաչիներից մեկը հայտնվել էր բարձր, քարքարոտ, ինչ ժայռի վրա եւ չէր կարողանում իջնել։ Դիմեցին գիտունին։ Նա արագ կողմնորոշվելով իրար կապեց ամուր պարանների կտորներ, ծայրը օղակաձև կապեց եւ ինչքան ուժ ուներ նետեց դեպի ժայռի վրա կանգնած ցեղակցին։ Ապրես դու։ Մի քանի անգամ փորձելուց հետո վերջապես պարանը հայտնվեց ցեղակցի մոտ։ Գիտունի խելացի քայլի շնորհիվ ցեղակից ապաչին ինչ արեց։ Անվնաս իջավ վտանգավոր ժայռից։ Բոլոր ապաչիները ուրախացան եւ շնորհակալություն հայտնեցին գիտունիկ ապաչին։ Գիտունը իր ցեղակիցներին սովորեցնում էր նաեւ թե ինչպես ծառ տնկել ու բանջարեղեն աճեցնել։ Երևի հատկապես արևածաղիկ պետք է աճեցնեին բանջարեղենի հետ միասին։ Չէ որ վայրի աճող մրգերն ու բանջարեղենները անverջ օգտագործելով մի օր կսպառվեն։ Բոլոր ապաչիները հպարտանում էին գիտունով եւ շատ սիրում նրան։ Ահա եւ գիտուն ապաչին։ Արևածաղկի սեր։ Շատ լավ պատմություն է, հետաքրքիր։ Դրա համար քո նամակն էլ այսպես կդնեմ մի կողմ, որպեսզի ուղարկեմ ապաչի ընկերություն, ապաչի հերոսները քեզ բարձր գնահատելու համար։ Քերի մենք ժամանակ ունենք։ Վերջ, ասում եք քերին վերջ, երևի թե մյուս նամակները հաջորդ հաղորդումներին կընթերցեմ, սիրելի փոքրիկներ, սպասեք, հետևեք նաև մեր YouTube-յան էջին, եթե դուք այս հաղորդումները չեք դիտել, կարող եք բաժանորդագրվել Multiknik YouTube-յան էջում, այնտեղ բոլոր հաղորդումներ կան։ Եվ ձեր անունը, ձեր պատմությունը, ձեր նկարները դուք այնտեղ անձամբ կտեսնեք։ Կարծում եմ հետաքրքիր է, չէ՞։ Այն փոքրիկները, ովքեր ստեղծագործել էին, հորինել էին պատմություն մեր լավագույն բարեկամ ապաչիի մասին, եւ շուտով կսպասեն, թե երբ է քերը Multiknik-ը հայտարարելու կամ անձամբ զանգահարելու իրենց մայրիկներին, հայրիկներին, որպեսզի հրավիրի իր տաղավար։ Մի անհանգստացեք, սիրելի փոքրիկ, ձեր նամակները բազմաթիվ են, երևի 100-ից ավել, բայց հաղթողները պետք է լինեն 3-ը։ Դուք համարեք ձեզ արդեն հաղթած, քանի որ ձեր նամակները հայտնվել են քերի Multiknik-ի արվեստանոցում, ես բոլորը ընթերցում եմ, ցուցադրում եմ բոլոր նկարները, դա արդեն հաղթանակ է։ Ինչ է մնում հիշեցնեմ։ Իմ ջալոց սիրելի փոքրիկներ, որպեսզի ձեր նկարները, նոր առաջադրանքները, նամակները ուղարկեք քերի Multiknik-ին, հիշեցնեմ մեր հասցեն։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, Multiknik հաղորդմանը։ Այսքանը։ Սպասեք, մենք հաջորդ հաղորդմանն էլ ձեր նամակները կընթերցենք, դեռ երևի մի 2 հաղորդման նամակներ ունենք, եթե ոչ ավել։ Բոլոր նամակները ընթերցելու եմ, դա 2 հաղորդում կլինի, 3-4, բոլորը կընթերցեմ, կուղարկեմ ապաչի ընկերություն, այնտեղ կորոշեն հաղթողներին։ Այսքանը այսօրվա համար։ Քերի Multiknik-ը, ժամապահ քերին, մեր լավագույն բարեկամ ապաչին
Մուլտիպլիկացիոն հերոսները ձեզ հրաժեշտ ենք տալիս, ասում ենք մինչ հաջորդ հաղորդում։ Ալբուլդա, ալբուլդա։ Baba